են այնտեղ նստարան հեն, անտե նստարանը։ Ակապիտոնը դուրս գալիս է։ Ինչի է քարին նստի, որ հետևը ծովը։ It's the Golden Gate, na, che? Regina, that's the Golden Gate, right? Bridge? I think so. Oh no. Yeah, that's it. That's it. That's the one. Oh. San Francisco right there, and that's the Golden Bridge, yeah. Over here. Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, ուրեմն ես ինչպես գիտեք ում եմ Երեկվանից եկել ենք, հիմա Սան Ֆրանցիսկոյում ենք, այսօր ես գիտեմ հիշեցի, որ ես լայվ ունեմ ու որոշեցի ես գեղեցկությունը ձեր հետ կիսեմ այնքան հաճելի է, ես ոնց ենք կարոտել ես հոտին, ես բնությանը, ես ծովին չէ Ինդոնեզիա չի, ժողովուրդ ջան, սա Ամերիկա, Կալիֆորնիա նահանգի, Սան Ֆրանցիսկո ուրեմն քաղաքն է Այն բրիջը տեսել եք երևի, Golden Bridge-ը Այն որ միշտ Սան Ֆրանցիսկոն նկարում են, այ այդ բրիջն է։ Հիմա ես դրանով քշելով անցնելու եմ, որովհետեւ հələ ժողովուրդ ջան իմ հետ լինեք, մի քիչ ուշ կլինի, ես լայվ կանեմ, կտեսնեք։ Իրեն էլ Սան Ֆրանցիսկո քաղաքն է, բարձր շենքերը, էսի մի քիչ ծովափնյա տեղն է։ Հիմա բարձանալու եմ նաև Բոնիտա Փարոսի մոտ, վերևը, եթե ընդեղից ունենամ նայկամպեր ինչ սիրուն է։ Եթե ընդեղից ունենամ կապ, ընդեղից էլ կմիացնեմ, կտենակ շատ հին, պատմական տեղ է, թանգարան ունի մեջը, եթե բաց եղա, որտեվ հիմա բոլոր այդ փակում են, այդ թանգարանները բաները, եթե բաց եղավ, ես ձեզ անպայման կմիացնեմ, կտեսնեք, հետը Սան Ֆրանցիսկո ձեզ կտանեմ։ Հետո Golden Bridge-ը որ անցնեմ, մտեղ էլ կմիացնեմ, կտեսնեք։ Հիմա եկեք ձեզ պատմեմ Նյու Յորքում ինգե։ Հա, հիմա ձեզ պատմեմ, երեք ինչ եղավ, ժողովուրդ ջան։ Երեք ինչպես գիտեք, ինձ հրավիրել էին, ուրեմն բան, քրիստոնյա ուրեմն channel հաղորդման, բանը պատմելու մեր հայերի մասին, հայերի հեղափոխության մասին։ Դե բնականաբար ես չեմ կարող հայերի հեղափոխության մասին խոսամ առանց հայերի միսիայի մասին խոսալու։ Լսվում է ձայնը երեխեք ջան։ Քիս այսօր ցույց լինելու է։ Չեմ իմանում, ես ճիշտ ասած քաղաքում չեմ արդեն 3 օր, Չգիտեմ, ես տեղյակ չեմ ոչ մի նորությունների, չեմ ունեցել ոչ կապ, ոչ էլ ասենք ժամանակ եմ ունեցել, որ մտնեմ։ Ստեղ մի քիչ, չգիտեմ ինչ ցույցի մասին է խոսքը, բայց կնայեմ հեսա, կհետաքրքրվեմ, բան կանեմ։ Okay, հիմա պատմեմ ինչ եղավ։ Ուրեմն շատ հետաքրքիր բաներ եղավ։ Քանի որ ես պետքա խոսայի հայերի առաքելության մասին, ամեն ինչ չարը արեց, որ խանգարի դրան։ Ասեմ ինչից եմ ենթադրում։ Որովհետև այդ հաղորդավարը, որի մոտ որ ես պետքա գնայի, ինքը պատմում էր, թե ինչ է դա իր կատարվում, որ տարօրինակ էր համարում, որտեղ ոչ մի անգամ ինտերվյուից առած այս բաները չի կատարվել։ Նախ առաջին ստուդիան փակվեց։ Ես հիշում եք մարտին պետք է գնայի այդ հաղորդմանը, հենց մեր հաղորդումից ընդամենը մի շաբաթ առաջ փակեցին ստուդիան։ Չկարողացանք գնալ, հետաձգեցինք մինչև հիմա, այն էլ ստուդիան մինչև հիմա չբացվեց։ Ինքը իր այդ լրիվ ապարատուրաները, բաները տեղափոխել են ամեն հաղորդում տարբեր տեղեր, ինքն էլ տեղափոխել էր տեղ, ուսած մի ձևի սարքել էին, որ այդ հաղորդումը Ուրեմն նկարեին, հետո դե բաքգրաունդը բանը կդնեին։ Նկարները որ դրել եմ մտեղից է։ Էդի մի կեփ հաղթարեցինք այդ փորձությունը։ Հիմա արդեն պիտի գնանք։ Նախ իմ մոտ խնդիրներ եղավ գնալուց առաջ, որ այն աշճան որ արդեն որոշել էի չգնայի, տենց մի հատ պահ եկավ, բայց գնացի, որովհետև հայերի համար էր։ Գնացինք հասանք ընդ այդ հաղորդավարի ավարիա տղեն։ Հենց մեր հաղորդումից առաջ շտաբ գնացել էր հետո հետ էր եկել։ Հետո ուրեմն իրանց մեկ արտիստը պատրաստել եք եւ ոտներ ջարդեմ մի օր առաջ առանց մեյքափի յոլա գնացինք այսպես ասած էդի եղավ էլ ինչ էր եղել բարբի հետ մարալ ամուսին ասեցի վարսավիր ասեցի
մի բան էլ էր եղել։ Հա, օպերատորների խումբը, որ պիտի գար, որ նկարահաններ կատար, քան որ ստուդիան փակված արդեն, օպերատորների խումբը 2 ժամ պիտի քշեր գարես իր նոր տեղը, որտեղ թաքուն պետքա նկարվեր էսի, որովհետև հասկացաք արդեն ստուդիաները փակաբանա, բայց էսի նկարում է ինքը։ Էպ օպերատորների խումբը գալուց, երեխեք ջան, 2 ժամվա ճամփ են, տևում է ուղիղ 6.5 ժամ, ճամփին պաժար, մնում են մեջը, հետաձգվեց ժամը մի քիչ, մենք մի քիչ շուտ պետք է նկարենք, էդի տենց։ Հիմա եկավ հասավ, այնտեղ մի քանի հոգի են նկարահանվում, ինչի համար եմ ասում, որ սա հենց մեր դեմ էր, հենց հայերի դեմ էր, որ իմանաք, ուրեմն առաջին նկարահանումը շատ ջրի պես եղավ, երկրորդը ես եմ։ Հիմա երկրորդ նկարահանումը պիտի լինի երեխեք ջան, նախ առաջին 10 շատ տևեց, մինչև ինքը կարացավ ազգանս ասի, այդ նկծի ծաղելու նկարները որ դրել եմ այդտեղ էր, որտեվ ազգանս չէր կարում ոչ մի ձև ասել, դա շատ ծիծաղեցինք մենք։ Հետո ասիշեցի ոնց որ շատ լավ սկիզբ ասի, ոնց որ դեռ ընկնում ենք հունի, 10 անգամից հետո ազգանս ասվեց։ Սկսեցինք խոսալ, ուրեմն միկրոֆոնների բատարեկաները մեկ էլ նստեցին։ Ոչ նոր էր փոխած, զարմացան իրանք ասեն, ինչի՞ պիտի նստեր բատարեկաները, փոխեցին միկրոֆոնների բատարեկաները։ Նորից սկսեցինք արդեն պիտի հաղորդումը սկսեինք, կամերաների բատարեկաները նստեց ժողովուրդ ջան։ Պատկերացնում եք։ Հիմա կես ժամ պերերի վեկալամ, սկսեցին փոխել կամերաների ուրեմն բատարեկաները, բաները, նորից բան անեն։ Մի խոսքով մի կերպ նկարեցինք, մի բան էլ եղավ այդտե, չեմ հիշում ինչ եղավ մարալ, մի բան էլ եղավ։ Էլի խնդիր մի բան։ Ինչ-որ մի բան էլ եղավ, չեմ հիշում ինչ եղավ։ Էլի բրեյք վերցրեցինք, մի խոսքով մի կերպ նկարեցինք այդ հաղորդումը։ Ու ասեմ, այդքանի մեջ, այդքան ինտերվյու որ պիտի արվեր, մենակ ես էի, որ խոսում էի ազգի ու նրա առաքելության մասին։ Մնացածը խոսում են իրանց բիզնեսի ու քրիստոնեության կապի մասին եւ այլն։ Այսինքն էլի բիզնես էր, մենակ մերն էր, որ ոչ մի բիզնես մեջը չուներ, ոչ մի շահ չկար այդ հաղորդման մեջ։ Էդի ուղղակի պատմեր մեր ազգի հաղթանակների ու մեր ուրեմն առաքելության մասին։ Ու պատկերացնում եք ինչ աստիճան ուրեմն խնդիրներ եղան, որ կարողացանք այդ հաղորդումը նկարենք։ Ես ամեն ինչի համար եմ ասում, որ ինչքան չարը ցանկացավ կանխի այդ վիճակը, որ չկարողանանք նկարենք մենք այդ ուրեմն վիդեոն, Աստված մեզ օգնեց։ Ամեն դժվարություն հաղթահարվեց։ Իմիջիալոց որ տենց խնդիրներ էր լինում, տեսանք որ չէ սենց չի լինում, արդեն խնդիրի հետևից չեն կամ նկարենք, նույնիսկ ամբողջ այդ իրանց նկարահանող խումբը, մեր բոլոր այդ ինտերվյու անողների հետ բոլորս աղոթեցինք։ Միասին ու աղոթեցինք հատկապես հայ ազգի մասին, որ այս վիդեոն նկարվի։ Այդ աստիճան արդեն բոլորը զգացին, որ սա գերբնական է, այսքան խնդիրներ մի անգամից ու հենց այդ հաղորդման ժամանակ չէր կարելի։ Իմիջիալոց դրանց հետո էլի 2 հոգու նկարեցին, ոչ մի խնդիր էլի չեղավ, հենց մենակ մերի ժամանակ, որ sense խնդիրի հետևից։ Իմ տեղը եթե մի քիչ խառնվող մարդ լներ, հիմա հաստատ հիասթափվել էր, պանիկայի մեջ էր ընկել, չէր կարած այդ հաղորդումը աներ։ Ու իրանք հետո ինձ չէին ասել կոնկրետ ինչի մասին պիտի խոսային, ես էի ասում որ առաքելության մասին պիտի խոսանք ու հարցերը նենց սիրուն դասավորվեց, որ հենց խոսացինք հայերի առաքելության մասին, ես Աստվածաշունչը բացեցի, կարդացի այդ պահերը իրանց համար դանակնկալ էր այդ ինֆորմացիան, ես պատմեցի, որ հայերի հողի վրա է եղել առաջին պատարագը Աստծուն Նոյի ժամանակ, առաջին անգամ է հիշատակում զոհասեղանը, որ կառուցվել է հենց Նոյի ձեռքով, հենց էլի հայկական հողի վրա Արարատի, ուրեմն տակ Արարատ սարի տակը, որ մեզ է պատկանում քահանայապետությունը, որ մեզ ազգն է լինելու այդ խոսքը կրողները, որ մենք ունենք առաքելություն, մեր մասին գրված է Երեմիայի մեջ, որ մինչ Հիսուս Քրիստոսի երկրորդ գալուստը հայր առաքելություն ունեն ու ազգերը պիտի աղոթեն մեր հայերի համար եւ կանչ արեցի, որ նրանք աղոթեն մեր ազգերի համար։ Ուրեմն 162 պետությունում պիտի հեռարձակվի հաղորդումը, նրանք նայում են քրիստոնեական հիմնական համայնքները, նայում են ամեն տեղեր, միջին արևելքում, նայում են ուրեմն Կանադայում, ինչքան գիտեմ Մեքսիկոյում, հիմնականում միջին արևելյան երկրներում են նայում, ինչքան գիտեմ Իսրայելում են նայում, Հորդանանում եւ այլն։ Այդ բոլոր երկրները լսեցին մեր առաքելության մասին եւ այսինքն հələ չեն լսել, հələ պետք է обработка արվի այդ վիդեոն, հետո իրանք բան կտան, եթեր կտան, ձայնագրվում էր դա նախորոք։ Ուրեմն
արդեն կլսեն դրա մասին, արդեն կաղոթեն մեր ազգի մասին եւ դա մեծ ուժ ու զորություն է բերելու Հայաստան աշխարհին։ Հիշեք դա, իմ ազգ, դուք ընտրված ազգ եք, ես դա ցույց տվեցի, իրանք զարմացան այդ ինֆորմացիայի վրա, որ ցույց տվեցի, ու իրանք իսկականից լավ ընդունեցին դա ու ասացին, իրանք հենց աղոթեցին հայ ազգի համար ու ինքը հենց Մարվը իր հաղորդման վերջում ասաց, որ ինքը բոլոր հայերին ասեց, դիմեց կոչով, որ դուք ունեք առաքելություն, մենք ձեզ համար կաղոթենք։ Սա շատ հետաքրքիր ուրեմն հաղորդում ա լինելու։ Այսքանը ժողովուրդ ջան, ուզեցած ես հետ կիսվեմ։ Հայտ առակնել պատմեցի, հետո իրանք ուզում էին, որ ես հիմնականում իրանց հաղորդումը ինչպես ոգևորես ու ներշնչես կանանց, որ կանայք ոտքի կանգնեն ու գործ անեն եւ ուրեմն եւ քրիստոնեության համար եւ աշխարհի համար, բայց ես իրանք ուզում էին ցանկանում էին, քանի որ ես որպես կին լիդեր եմ իրանց համար, խոսակցությունը միշտ տեղ էին տանում, ես միշտ հետ էի բերում, պատասխանում էի հայերի վրա էի կանգնացնում։ Ինքը ինձ ասում էր քո մասին պատմի, ես ասում էի մեր ազգը, մեր ժողովուրդը կանգնեց, հեղափոխություն արեց։ Ինքը ասում է դու ինչ արեցիր, ասում եմ մեր ազգը կանգնեց։ Ես անդադ տանում եմ, իսկ երբ որ ռեկլամ էր գնում, ինքը ասում էր ես ուզում եմ որ դու քեզանից պատմես, ես էլ ասում եի չէ, ես ուզում եմ իմ ազգից պատմեմ, որովհետև ես համեստորեն խոնարհաբար իմ ազգի ծառան եմ, ինչպես նաև մնացածը, ես ուզում եմ որ էսի լինի հայերի մասին, ոչ թե իմ։ Եվ հենց տենց էլ հաղորդումը տարել եմ, հիմնականում ազգի վրա եմ տարել, հետո իրանք ինձ ասացին, բայց քանի որ դու միշտ ազգի մասին խոսացիր, միգուցե ոգևորելու համար ինչ-որ բան ասես, կլիպի ձևով, որ իրանք ուրիշ հաղորդաշար եմ հավաքում հզոր կանանցից, որոնցով մի հատ մեծ բան հաղորդում պիտի սարքեն, տարբեր, ես էլի որպես չեմպիոններ, որպես չեմպիոն կանայք, ու ինձ ասում են էլի խոսակու մասին, ես էլի գնում էի ուրիշ բաների պատմում, շատ հետաքրքիր նույնիսկ նկատողություն արեցին, որ դու պետքա քեզանից պատմես, դու ինքդ ոգևորող ես, մենք ուզում ենք դու քեզանից պատմեք, sense մի բան եղավ, ու ես նորից այն առակը պատմեցի, որ ասեցին ինչ որ 5 րոպեանոց մի բան, որ դու ինչ որ ես ինչ-որ մի բան անելու մարդկանց ու ես պատմեցի այն արքայի եւ իր 4 կանանց մասին առակը, որ ես շատ եմ պատմել իմ հաղորդումների մեջ եւ կոչ արեցի, որպեսզի մենք խորհենք մեր ուրեմն հոգու մասին, որովհետեւ մեր հոգին շատ կարեւոր է, ժողովուրդ ջան, այս ամեն ինչ առակը, եթե ինձ նոր միրացողներ կան, չգիտեն այդ որ առակն է, համառոտ ասեմ, ուրեմն կա մի թագավոր, հին, մի նախնական, ինչ-որ մի թագավորություն եւ նա ունի 4 կին։ 4-րդ կինը շատ գեղեցիկ կին է, ու ինքը սիրում է իրան հագցնի, բրիլյանտներ տա եւ այլն։ 3-րդ կինը, ուրեմն ինքը շատ է սիրում իրան ցուցադրի իր ընկերների մոտ, տանի եւ այլն։ 2-րդ կինը հետ ինքը շատ մոտիկ է, ընկերական հարաբերությունների մեջ, միշտ իրանք աջակցում են, իրար օգնում են եւ այլն, եւ համել ես պատմեմ, համել ձեզ տանեմ, ես գեղեցկությունը վայելեք այդ ընթացքում, քայակիները նայեք ոնց են քշում, հետաքրքիր։ Ուրեմն եւ առաջին կինը ինքը ընդհանրապես ուշադրություն չի դարձնում առաջին կնոջը, ասենց անտեսված վիճակում է, ոչ շոր առնում, ոչ բան քրչերի մեջ այդ կինը եւ այլն։ Ուրեմն մի օր թագավորը հիվանդանում է։ Թագավորը հիվանդանում է ու իրան ասում է որ դու պիտի մեռնես։ Ինքը կանչում է իր 4-րդ կնոջին, գեղեցիկին։ Ու ասում է ես ուզում եմ գնում եմ ուրեմն այն աշխարհ կգաս ինձ հետ, այդ կինը ասում է ոչ ու մի անգամից լքում է դուռը, բանը սենյակը, այս թագավորը սենց ընկնում է շփոթմունքի մեջ, ոնց ախր, չէ որ ինքը իրան դայմոնդներ ա տվել, այսքան շորեր ա տվել, այսքան նայել ա ու ինքը իր այդ չի գալու։ Հարցնում է 3-րդ կնոջը, ասում է ես տեղից չընկնեմ, ստեղ կարելի է ժողովուրդ ջան, ծերին եմ կանգնած։ Ուրեմն հարցնում է 3-րդ կնոջը, ասում է կգաս իմ հետ ուրեմն այն աշխարհ, 3-րդ կինն ասում է չէ գիտես ես այնքան լավն եմ, այնքան սիրուն եմ, ինչի պետք է ես գեղեցկությունը կորի, ես քեզից հետո պիտի ամուսնանամ ուրիշի հետ։ Այս թագավորը սենց կոտրվում է սիրտ, ասում է ոնց, ես ախր իր հետ այսքան տեղեր եմ գնացի իրանով, այսքան հպարտացել եմ, իրան ցուցադրել եմ, կանչում է 2-րդ կնոջը, ասում է դու պիտի հաստատ ինձ հասկանաս, չէ որ դու ինձ ամենտեղ հասկացել ես, ամենտեղ ինձ օգնել ես, ուրեմն գգաս իմ հետ այն աշխարհ։ 2-րդ կինն ասում է գիտես ասում է ես քեզ լրիվ հասկանում եմ, ես քեզ էլի աջակցում եմ, բայց միշտ գերեզման կգամ քո հետ, դրանից հետո դու քո համար ես իմ համար ու սենց այս թագավորը սենց արդեն սենց թուլացած լացում է, արտասվում է, ասում է նյուժելի ման ողջ կյանքը ես դրել եմ այս կանանց համար, ինչ հասես արել եմ իրանց համար, ամեն ինչ տվել եմ իմ ժամանակը, ինձ, իմ էություն, իմ զգացմունքները ամեն ինչ տվել եմ այս երեքին ու նրանք ինձ սենց լքում են։ Տեսնես ինչի համար էլի, ինչի համար եմ ես վաստակել, սա ու ներս ամտնում իր առաջին կինը քրչոտ
ցնցոտիների մեջ, նիհարած, չխնամված, սենց կեղտոտ շորերով մտնում ու ասում է ես կգամ քեզ հետ։ Ուր էլ որ գնաս, ես միջև վերջ կգամ քեզ հետ։ Ու ինքը տեղ մեղավոր են զգում, ասում է դու, ես ախր քեզ ոչ մի ձևով ոչինչ չեմ տվել իմ կյանքում, ոչ ժամանակս եմ տվել, ոչ ներդրում եմ արել քո մեջ, ոչ մի բան չեմ արել ու դու ես ինձ միակ հավատարիմը։ Այս առակի իմաստը այն է, որ մենք այդ թակավորն ենք բոլորս։ Այդ 4 կանայք մեր կանայք են։ Առաջ 4-րդ կինը այն սիրունը, դա մեր մարմինն է, որ մենք բրիլյանտներ ենք տալիս, սիրուն շորեր ենք տալի, լավ նայում ենք, բայց ինքը մեզ լքելու է, երբ որ մենք մեռնենք։ Երկրորդ կինը դա մեր հաջողություններն են, մեր հարստությունները, մեր կարիերաները, մեր այդ մրցանակները, որ մենք շահում ենք, որ սիրում ենք ցուցադրել, գլուխ գովալ եւ պետի համարել մերը, մենք դա ենք, բայց իրականում դա էլ անցնելու է ուրիշներին մեր մահից հետո եւ մեր հարստությունը եւ մեր մրցանակները, սաղ ինչ որ մեկին բաժինը հասնելու, մենք դա չենք տանելու մեզ հետ։ Երրորդը դա երկրորդ կինը, այդ հասկացող կինը, աջակցող կինը, դա մեր ընկերները, մեր ընտանիքի անդամները, մեր գործընկերները, նրանք են, որ մեզ ամեն ինչում սատարում են, մեզ հետ մեր նպատակները քննարկում են, մեզ ոգևորում են, բայց մեր մահից հետո իրանք իրանց ճանապարհով են գնալու, իսկ դու գնալու ես քո ճանապարհով։ Իսկ ահա առաջին կինը դա մեր հոգին է։ Մեր հոգին, որի վրա մենք ընդհանրապես ներդրում չենք անում, չենք մտածում, ժամանակ չենք անցկացնում, ոչ մի բան չենք անում մեր հոգու համար, չենք սնուցում մեր հոգին, Աստծո խոսք չենք կարդում, չենք աղոթում, սոված ենք թողնում մեր հոգուն, խառնվում ենք աշխարհիկ բաներով, մեր մյուս 3 կանանցով ու մոռանում ենք, որ ամենակարևորը դա մեր հոգին է, որը միակն է, որ մեր հոգին է, որ հարատևական, հավիտենական է եւ գնալու է այն աշխարհ ու կանգնելու է Աստծո առաջ։ Ու այսօր մենք պիտի մեր ժամանակը հենց այդտեղ դնենք, հոգանք մեր հոգու մասին, սնուցենք մեր հոգին, բարություն անենք, մեր հոգու համար գանձեր վերցնենք, մեր հոգուն ինչպես կանենք մենք հագցնենք այդ դայմոնդներն ու ուրեմն այդ շորերը, դա մարմին չի, որ կանաս զարդարես, քո հոգին պիտի զարդարես ու հագցնես քո լավ գործերով, քո լավ բարի գործերով, որ դու կարող ես անել։ Այ հիմա այն ինտերվյուն, որ ես տվեցի, որ գնացի, ինձ ասեցին դու, ես ասեցի, նո մի րոպե, եթե ես իմ մասին պատմեմ, դա կլինի, որ ես ուրեմն հագցնում եմ իմ մարմինը, չէ որ ես իմ մասին եմ, չէ, խոսալու, իսկ դա հարատևական չի, ես ուզեցա, որ զարդարեմ իմ հոգին, եւ դրա համար ես ամբողջ հաղորդումը նվիրեցի հայ ազգին, եւ Աստծո գործը արեցի, Աստծո գործը առաջ տարատեղ, որովհետեւ մենք Աստծո համար առաքելություն ունենք իր թագավորության համար եւ ժամանակն է որ մենք հասկանանք ով ենք մենք որպես ազգ եւ քայլ անենք դեպի մեր առաքելություն հասկանանք որ մենք նրա քահանայապետներն ենք քանի որ հայկական հողի վրա առաջին անգամ Աստված Աստծո համար զոհասեղանը սարքվել առաջին անգամ զոհամատուցվել մեղքերի համար մարդկության որ Աստված ների եւ մենք լինելու ենք հենց այդ քահանայապետ այդ մարդկանց մեղքերը զոհասեղանի առաջ բերողները Աստծո լուրը տարածողները մենք ենք լինելու մեր հայկական գաղութները, որ այսօր Աստված արդեն հոգացել է դրա մասին եւ մեզ աշխարհով մեկ տարածել է եւ որը պատահական չի։ Մենք Աստծո համար լինելու ենք այդ ազգը, մենք լինենք իր մարտիկները, հզոր մարտիկները, քանի որ Նոյան տապանը հենց Արարատի լեռան գագաթինայի չէ եւ ամբողջ Հայաստան աշխարհն է լինելու, ամբողջ Հայաստան, ամբողջությամբ Արևմտյան Հայաստանն էլ հետը լինելու է Նոյան տապան աշխարհի բոլոր մարդկանց համար, ովքեր առաքելություն ավարտած չեն լինելու, բայց չարը հալածելու են, նրանք փախնելու են Հայաստան եւ ապաստան են գտնելու ու մեր զինվորները, մեր մարտիկները, որոնց ոգևորել Աստված ու ուժեղացնելու է, պաշտպանելու է իր ընտրյալներին այդ հողի վրա, ոնց որ Նոյան տապանն արեց։ Մենք ենք լինելու աշխարհին այդ լուրը բերողները, մեզնով են ազգերը շանս ունենալու, ու ազգերը պիտի այսօր աղոթեն հայ ազգի համար, որ մենք գիտակցենք մեր առաքելությունը եւ քայլ անենք դեպի նա։ Առաջինը սկսվում է այդ քայլը, որպեսզի մենք սկսենք սնուցել մեր հոգիները, մենք սնուցենք, հագցնենք մեր հոգիները, մեր լավ գործերով, մեր լավ բաներով պիտի անենք, մեր Աստծո խոսքով ու աղոթքներով ու մեր հավատքով, մեր հավատքը պիտի ուժեղացնենք։ Ու դրա համար շատ կարևոր է որ ես դրա մասին ասեի, ես հերոստանգերությունում մարդիկ սկսեին հասկանալու աղոթել հայ ազգի համար, որտեղ նրանց աղոթքները մեզ զորություն է տալու, մեզ ուժ է տալու, մեր վրա օրհնություն է բերելու, լույս է բերելու մեր երկրի վրա։ Ու ինչքան շատ ազգեր աղոթեն են, ինչքան շատ ազգեր հայերի համար աղոթեն, այնքան շատ առատության անձրևներ են լինելու հայերի վրա, օրհնության անձրևներ։
Դրա համար ամեն տեղ խոսեք հայերի առաքելության մասին, ամեն տեղ պատմեք դրա մասին ու ասեք, որ ազգերը պիտի աղոթեն հայերի համար, որպեսզի լույս բացվի մեր ազգի վրա, Աստծո օրհնությունը բացվի, Աստված կանչում է հայ ազգը։ Մենք պիտի ուղղակի լսենք նրան, լսենք ու կատարենք իր կամքը, կտեսնենք ինչքան զորություն, ինչքան օրհնություն է լինելու հայ ազգի վրա։ Մի խոսքով, ոնց որ գիտեք, ես ինչքան շատ եմ սիրում իմ ազգին, ինչքան շատ եմ սիրում Աստծուն, ես չեմ կարող դա թաքցնեմ, ինչքան էլ չուզենամ խոսամ միևնույն է, Բերանը միշտ խոսում է դրա մասին ու ամեն տեղ է խոսում, եւ ամեն տեղ է խոսալու, եւ ամեն ձևով է խոսալու։ Հիմա հերոստատեսությունում խոսած բլոգներով եմ ասում, հեսա գիրք եմ գրելու, հեսա վերջացնեմ առաջին գիրքս, որ Աստծո հետ անցած իմ ճանապարհի մասին է, երկրորդը գրելու եմ հայերի առաքելության մասին մեծ գիրք, որ եւ դա էլ եմ մեծ պուբլիկացիաների տալու, որ շատ մարդ կարդա եւ շատ մարդ կանգնի հայերի համար։ Եվ այդ զորքը, որ ես կանգնացնելու եմ հայերի կողքին, այդ զորքն է լինելու մեզ օրհնություններով առաջ բրթողը հայ ուրեմն Աստծո կամքը կատարելու համար։ Հուսով եմ վայելեցի քեզ գեղեցկությունը, ժողովուրդ ջան, այք ինձ սիրուն տեղ եմ բերեց ես, ինչ սիրուն տեղից եմ անում ես լայվը, որ դուք տեսնեք Աստծո փառքը, այս ամեն ինչը Աստծո ձեռքով ստեղծված է, նայեք, կա աշխարհում այտենց նկարիչ, որ կարողանա սրանից լավ նկարի։ Կա այտենց նկարիչ, որ մայրամուտ ավելի լավ նկարի, քան Աստվածա նկարում ամեն օր երկնքում։ Երբ որ նայում եք մայրամուտին, ասում եք շնորհակալ եմ Տեր Աստված, այս գեղեցկությունը ստեղծելու համար, որ ես վայելում եմ, նստած նայում եմ, վայելում եմ, չէ՞ որ այդ աղոթքն էլ է ձեր հոգին զարդարում բրիլյանտներով, էդի հենց այդ գնահատականն է, որ զարդարում է ձեր հոգին բրիլյանտները, ոչ թե ձեր մարմինը, այլ ձեր հոգին, զարդարեք ձեր հոգին, ավելի շատ լավ բաներ արեք, ավելի շատ աղոթեք, ավելի շատ գոհացեք, ավելի շատ մեղքերի թողություն խնդրեք, աղոթեք բոլորի համար, այդ ամենն է, որ մեզ ուրեմն բերում է մեր երկնային գանձերը։ Այսքանը ավարտվում է մեր ախոսությունը գեղեցիկ այս ձևի սիրուն տեղից, հուսով եմ վայելեցիք, կիսվեցի ձեզ հետ ու ասեմ, որ ձեզ շատ եմ սիրում աստվածային սիրով, քանի որ Աստված ձեզ սիրում է։ Միջելուց նկատեցի, որ Բարբն էլ իր շոուն հենց այտենց վերջացրեց, որ ինքը սիրում է նրանց, քանի որ Աստված է նրանց սիրում, եւ ես ասացի, դու ինձ գողացել ես իմ լայնը, իմ տողը, բայց հետո հասկացա, որ դա ուղղակի հոգին է մեկ բոլորիս մեջ եւ ինքը միշտ հուշում է, որ մենք իրար սիրում ենք աստվածային սիրով։ Այսքանը հաջողություն ձեզ, դուք հզոր եք, հիշեք դա միշտ եւ քայլեք ձեր առաքելությամբ։ Ուրեմն Աստված օրհնի ձեզ, օրհնյալ հայ ազգ։